Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից ARM TV-ս հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp Viber +374 98 701 701։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Պրեմիում, Շանթ Սերիալ, Շանթ Մյուզիկ, Շանթ Նյուզ։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Շնորհավոր բոլորի փետրվարի 9-ը։ Մի րոպե, Տոմա, բայց էդ ի՞նչ տոնա, որ շնորհավորում ես։ Ոնց ինչ տոնա։ Այդ օրը բոլոր տղամարդիկ սկսում են պատրաստվել փետրվարի 14-ին։ Երեխեք ճիշտ է ասում։ Իմ ընկերը արդեն սկսել է պատրաստվել։ Լուրջ, ոնց։ Հա, Անահիտ ջան, դե այսօր կռվեց հետս, փետրվարի 17-ի 18-ի կողմերը կբարիշի։ Այդ քեզ թվում է։ Ինչի։ Որովհետև ինքը քո հետ բարիշելու է մարտի 9-ին։ Նետել կա։ Իսկ ես այդ տոնը չեմ սիրում։ Ամեն անգամ փետրվարի 14-ի սպիտակ հագնվում եմ, ինձ պարտեզդում ջրում են։ Լիլի ջան, խառնել ես, այդ վարդավառին են ջրում։ Չեմ խառնել, Անահիտ ջան, ուղղակի ես երբ սպիտակ եմ հագնվում, ինձ պարտեզդում ջրում են։ Դրա համար էլ տենց ամեն ինչ մոտը տաճել է։ Լավ, երեխեք, եթե լուրջ, ով ոնց է նշելու այս տոնը։ Այ օրինակ, Մաշա դու, ոնց ես նշելու սիրահարների տոնը։ Ինչի սիրահարների տոնը։ Այսինքն։ Դե տարվա կտրվածքով ես տարբեր բաներ եմ սիրահարվում։ Ուրեմն նոյեմբերին խաշի համար եմ մեռնում։ Նոր տարուն բդի համար եմ գժվում։ Գարունը դե ձուկն է լավ գնում, իսկ ամառը ձմերուկի հետ եմ գրկա խառնվում։ Ես մշտական սեր չունեմ կարոջը ու իմ սերը անընդհատ փոփոխվում է։ Վայ, точно ինձ նման, իմ մոտ էլ անընդհատ փոխվում է։ Հիմա օրինակ որոշել եմ փետրվարի 14-ին ընկերոջս համար նվեր առնեմ, բայց հենց 5 օր կա, ով գիտի այդ օրը ընկերս ով է լինելու։ Պարզա։ Անահիտ, իսկ դու որտեղ ես նշելու Սուրբ Վալենտինի տոնը։ Ես զալում։ Մեր զալը դե մեծ է, սեղանը կբացենք, բոլորը կնստեն սեղանի շուրջ, ընթրիք կանենք, հետո բոլորը կգնան քնելու, ես կվառեմ մոմերը ու կլվանամ մամանները։ Չհասկացա, բայց ինչի մոմերի լույսի ներքո։ Դե որ մի քիչ ռոմանտիկ լինի, տոն։ Շատ ռոմանտիկ էր, շատ։ Զարա, իսկ դու ոնց ես դիմավորելու սիրահարների տոնը։ Երեխեք, ես Իբիցայում եմ նշելու։ Պլաժում սենց պարկած, սառույցը կողքս դրած, մեջս շամպանսկին, դիմացս Էյֆելյան աշտարակը, աչի վրա Նիագարա ջրվեժը, հենց մի քիչ հոգնեմ, հիասթափեմ, կմտնեմ Սև ծով կցայվեմ, հետո կգնամ ձախ Մոնակո կազինո կխաղամ, թույնա չէ։ Զար, Երանի քեզ։ Այ Լիլի սուսունա էլի։ Նենց մի արա, որ ամեն ինչ թողնեմ, գնամ գլոբուսը վերցնեմ ու տամ գլոբուսներիդ։ Բայց ինչի։ Որովհետև Զարայի ասածները չեն կարող բոլորը մի տեղում լինել։ Զարա, դու էլ կողմնորոշվի, հիմա որտեղ ես նշելու տոնը։ Հոքեյ բուժիս մոտ։ Որովհետև այդ օրը դեղերիս կուրսը վերջանում է, ինքը ասեց այդ կազդի կոգնի հետ, երևակայական նոպաների դեմ։ Տոմոչկա, տենց դու բոլորին հարցնում ես ով ում հետ է, որտեղ է նշելու, դու որտեղ ես նշելու։ Իսկ ինչ կարևոր է որտեղ։
Կարևորը ում հետ։ Ես դեռ սպասում եմ սպիտակ ձիով իմ ասպետին։ Տոմ, դե ուշադիր եղի, որ այդ ձիով ասպետդ եկավ, ձիուն քեզանից չկապի, մտածի ստոլբա ես։ Բարև ձեզ։ Տրնդեզի ատխոտներ։ Հիմա ինչ տոնի եք պատրաստվում։ Պատրաստվում ենք Լուիզա ջան, փետրվարի 14-ին։ Չնայած դու դժվար հասկանաս այդ ինչ տոնա։ Այդ ինչի։ Որովհետև այդ օրը սիրահարվածների օրն է, ոչ թե ինքնասիրահարվածների։ Ինքնասիրահարված։ Լիլի ջան, որ տենց հրճվում ես։ Գոնե գիտես ինչ տոնա, ում մասին է։ Իհարկե գիտեմ, Վալենտինը կույր ա եղել, բայց միացրել ա սիրող սրտերը։ Դե կույր ա եղել էլի, որ դուք եք նշում այդ տոնը։ Բարև ձեզ աղջիկներ։ Բարև։ Ես գիտեի կարմիր բանակը վաղուց վերացել է։ Ինչպես տեսնում ես, ոչ։ Կարեն ջան, կներես, որ այսպես ուղիղ ասում եմ, բայց տոնա էլի կարող էր գոնե ամեն մեկից մի հատ վարդ նվիրեիր։ Թեկուզ արհեստական։ Երեխեք ջան, սա մարտի 8-ը չի, որ բոլոր կանանց անխտիր ծաղիկ նվիրես, հա։ Այս տոնին ծաղիկ նվիրում են այն աղջկան, ում հետ ինչ-որ հետագա անելիքներ կան, ում հետ ինչ-որ հույսեր ունես, ցանկություններ կան, ի վերջո։ Գնացեք պատրաստվելու։ Գնացեք։ Լիլի մի վարքյան հետ կգաս։ Բնականա։ Բնականա։ Ինչ ես անում այսօր երեկոյան։ Երեխեք տեսնում եք, որ ասում էին, ինչ իմանաք փետրվարի 14-ին ով կլինի ընկերդ։ Coming now, follow my lead. The shape of you. Bravo, bravo. Այսպիսի սրտիկներով, սրտանց, ֆանտաստիկ, շքեղ, պարային շոու, Սոնա Եսայան, Dance Studio եւ իհարկե մեր Women's Club-ի սրտաբաց աղջիկների մասնակցությամբ սրտիկենք նրանց ելույթը։ Շնորհակալություն։ Իդեպ Սոնա Եսայան Dance Studio-ում սկսվել է արդեն ընդունելություն սկսած 4 տարեկանից, մանրամասների համար կարող եք այցելել Սոնա Եսայան Dance Studio-ի Facebook-յան եւ Instagram-յան page։ Դե ինչ, բարի երեկո, բարի գալուց Women's Club։ Լուրեր են տարածվել, որ Women's Club-ը այնքան քաղցր է, որ նույնիսկ մեղուներն են նայում։ Ողջուններս Մայր Մեղուին եւ մենք շարունակենք միանգամից առաջին edge-ը։ Եվ այսպես Stories Edge։ Ինչը նշանակում է, որ բեմում են Պոնչը, Զիրոյանը եւ իհարկե մեր գեղեցկուիները։ Ձեր բարձր ծափարությունների ներքո։
Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո Women's Club, ոնց եք։ Ոնց եք։ Շատ լավ է, քոին դզեց։ Հրաշալի մարդիկ են հավաքվել այստեղ։ Նախ ուզում ենք շնորհավորել բոլոր սիրահարներին Վալենտինի տոնի կապակցությամբ, եկեք սիրահարներին ծափահարենք։ Այգիներում նստած սիրահարներին, որ լավ։ Ասեն սիրահարները կան, արի։ Արի մատը։ Եվ մի անգամից մեր առաջին ստորին ֆուտբոլիստը։ Արա բացվի, արա դունդուկ։ Բացվի, արա պասը դու։ Տրեներ։ Միատ մտնեմ էլի։ Արա լավ էլի սպասի, արա հետի չի, արա։ Տրեներ ջան, ցավը տանը մտնեմ էլի 5-0 կրում ենք էլի, ցավը տանը մտնեմ։ Արա լավ սպասի, արա բացվեք դե, արա Տրեներ, վերջի 5 րոպենա մտնեմ, ցավը տանը մետ մտնեմ։ Արա լավ էլի, արա սպասի, արա բացվի, արա դες մի բացվի կմր։ Ցավը տանը խնդրում մետ մտնեմ։ Արա դե սպանիր մտի։ Արա, ես Instagram-ում ինչ է։ Շնորհակալություն, հաջորդ ստորին աշխարհի ամենատավարի ցավ զորավարը։ Իմ ամենակաց զինվոր։ Ես եմ։ Ինչքան մարդ կա թշնամու զորքում։ 2 4 6 10։ Իսկ մեր զորքում 2 4 6 11։ 11։ Հա։ Բայց պետք է հավասարություն բավի, դա շիշ չի։ Հա։ Ներող աբեր։ Շնորհակալություն։ Հա, դու ես։ Այո, ես եմ, շնորհակալություն։ Շարունակենք հաջորդ ստորին, ուղղակի ստորի։ Семый папы серви, милый бог с тобой, раз никто не первый, тот у нас второй. Семый папы серви, милый бог с тобой, раз никто не первый, тот у нас второй. Կանիքսա, լավա չա երկում։ Շատ լավ է երկում, բայց խնդրում եմ էլի ասեք վերջացնես երկել է, որովհետև մենակ ինքը ջահագին մարդ հասպասում։ Այդ ցավտանը մնայ ոնց է կատարում։ Շատ լավ է կատարում, բայց 4 երկը արդեն ինքն է երկում, մարդիկ սպասում են, չէ՞։ Մարդաթու երկում։ Տեսեք, վերցրեք միկրոֆոնը, թե չէ ես եմ վերցնելու, չեմ կարող այսքան մարդկանց սպասեցնել։ Լավ, սպասի։ Լավ ուրա։ Աբրես կյանքս լավ ես երկում, բայց գնա լավ, դավայ։ Անեք, սպանիկ։ Եկեք։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, հուսով եմ լավ եք։ Շնորհակալություն։ Հաջորդ ստորին Վալենտինի օրը ծաղկի խանութում։ Բարև քուր ջան։ Բարև։ Ինչ արժի վարդի հատը։ Հատը 10,000 դրամ։ 10,000 դրամ։ Հա, ինչ կա չհասկանալու, 10,000 դրամ, բա տոնա ինչ եք ուզում։ Հա, լավ, տոնա, բայց մի հատը 10,000 դրամ։ Մի հատը 10,000 դրամ։ Նոր հորդ գներն ես դրել։ Դու հորս գները չես տեսե, հերս։ Աբալես։ Համդ վարդը ինչ արժի։ Հատը 45,000։ Արա այդ Շնորհակալություն։ Բարոց։ Շնորհակալություն։ Հաջորդ ստորին պատկերացնենք տանը։ Դավայ Արտուր ջան։ Մորտիներան։ Բասի, դավայ։ Վաղո։ Հա։ Էսի չես նայում։
Էս ի՞նչ դաշնություն է։ Հոգ սաղ չի Արտուրն է կպնում։ Վիճակը նայի, հղի եմ, գոնե ժամանակ ինձ մի քիչ խղճաս, ես դաշան բաներ մի նայի։ Արա ի՞նչ է դաշան Արտուրն է լղկում։ Ես երեխան ինչ պիտի սովոր, ես ի՞նչ դաշնություն է, փոխի սերիալս նայեմ։ Արա ի՞նչ սերիալը Արտուրի բոյնը, ի՞նչ սերիալ քարգի։ Շատ դաշան է, էլի, ես բաներ ինչ չի կարելի։ Դաշան նորմալ տպում է էլի։ Գոնե հիմա խղճա ինձ դիշ սերիալս նայեմ։ Փոխի սպանի սերիալ։ Փոխի արծեցում։ Շնորհակալություն, հաջորդ ստորին պատկերացնենք փողոցում։ Քուրիկ ջան։ Այո։ Մի 100 դրամով կօգնենք։ Շնորհակալ ենք։ Իրականում ես ամենակարող ջին եմ և կարող եմ կատարել քո բոլոր ցանկությունները։ Ուղղակի ես վերջերս գործերս այդքան էլ լավ չի մի հարց Մեր գեղեցկուհիներին ծափարենք, մի հատ մեր գեղեցկուհիներին ծափարենք։ Այո, այո, ես ուղղակի որ կայնում եմ, իրանք չեն երևում, էլի։ Եվ մեր վերջին ստորին։ Պալուս։ Լուս բարի։ Քանի տարեկան է։ 45։ Օրա 45։ Привет։ Привет։ Անուն ինչ էր։ Ջուլիկ։ 45 չէ։ Ջուլիկ 45։ Յա, Ջուլ ջան ծնունդը շնորհավոր ցավատան եմ 45։ Շնորհակալություն, բեմում ստորի զեջներ, ձեզ հրաշալի տրամադրություն, ի սիրահարներին մաղթում ենք ամբողջ կյանքում նվիրվել ձեր կողակցին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ստորի զեջին, որն այնքան աննկատ անցավ, ինչպես իմ իսպանական ակցենտը։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Իսկ մենք շարժվում ենք առաջ։ Լուիզա, սովորաբար մարդիկ արտանում են կամ աջ ոտքից, կամ ձախ ոտքից։ Իմ մոտ տպավորություն է, որ դու դեռ չես արթնացել։ Հա, ես դեռ քնած եմ։ Իսկ հիմա բեմից կհնչեն իհարկե մտորումներ կանանց եւ տղամարդկանց տարբերությունների մասին, ինչը նշանակում է, որ Women's Club-ում եկել է ստենդափի ժամանակը։ Ասեմ ավելին, բեմը արտակում է Գրիգը։ Բարի երեկո Women's Club, բարի երեկո, բարի երեկո։ Բարի գալուստ Women's Club, բարի գալուստ ակումբ, որը նվիրված է կանանց։ Բարի գալուստ մեր ակումբ մոտեցել է արդեն սիրահարների տոնը, եկեք բարձր ծափարենք բոլոր սիրահարներին ես գեղեցիկ, սիրուն, պայծառ, լուսավոր տոնի կապակցությամբ, բարձր ծափարենք սիրահարներին։ Իսկ իրականում սիրահարների տոնը շատ դաժան տոն է տղերքի համար, շատ դաժան տոն է, որովհետև ինքը մաքսիմում անհարմար տեղում է գտնվում օրացույցում։ Որ ուշադրություն ես դարձնում, տպավորությունն է, որ օրացույցը կազմել են տոների, օրացույցը կազմել են կանայք, որովհետև ինքը արածա ամեն ինչ, որ տղերքի համար լինի դաժան ու անհարմար։ Ոնց է սկսում տարին տղու համար։ Տարին տղու համար սկսում է նրանով, որ տղեն նոր տարվա այդ ծախսերից, վարկերից, այդ պարտքերից, այդ ամեն ինչից սենց հոգնած, սենց հունվարի մեկից հետո սենց ճկռած, սենց մի կերպ հազիվ, սենց քայլում է, ուզում է մի քիչ դզվի, մեկ է փետրվարի 14-ը տալիս է ծնգներին ու գցում է գեդին։ Գցում է գեդին, բայց տղեն շարունակում է, ինքը չի անցնում, որտեվ համառ է, հայվան է։
շարունակում է ինքը սենց չորեկթած, սենց գնում է մեկ է մարտի 8-ը տալիս է մեջքին։ Որ սենց ինքը ընգած սենց մի կերպ որ սենց ջոգում է որ շատ շուտ է գալի մարտի 8-ը։ Որովհետև փետրվարը էտել են հաշվել, 3 օր քիչ են արել, որ մարտի 8-ը շուտ գա։ Էդի գիտեք որ 3 օրն է, տղեկ, որ մենք կասցնենք ոտի կանգնենք, բայց չէ, սա հաշվարկած է։ Գալիս է մարտի 8-ը, մարտի 8-ը ասում ու դու սենց սողալով գնում ես հավատալով որ մարտի 8-ից հետո կյանք կա, մեկ է ապրիլի 8-ը գալիս է, որովհետև անցնում է։ Ու դու սենց մինչև ամառվա սկիզբը այս սենց մնում ես գեդին, այս սենց կրկված, հոգնած մնում ես գալիս է հունիսի 1-ը, երեխեքի պաշտպանության օրը, սենց նայում ես վրետ, ասում ես արա, բա ինձ ով է պաշտպանել վրա, ինչ երեխեք։ Ու գալիս է դրանից հետո հունիսը մենք տղա ենք բնականաբար սենց վեր ենք կենում, թափ ենք տալիս, ակուրատնության համար ամեն դեպքում բեմում ենք, թափ ենք տալիս մեզ սենց մի կերպ կանգնում ենք, այսենց որովհետև պոշկի մի հատը հանած է արդեն, սենց մի կերպ է որ հունիսի վերջ սենց ուզում ես դզվես մեկ է գալիս է, բա այս տարի մենք չենք գնում հանգստանալու, ինձ պետք է հանգիստ, որ սենց նայում ես վրեն ուզում ես ասես հանգիստ նստեք տեղները, հանգիստ նստեք տեղները։ Բայց այդ ամեն ինչը իրականում գալիս է մեզանից, տղերքից, որովհետև մենք մեր կյանքում ամեն ինչ անում ենք, որ դուր գանք կանանց, ամեն ինչ անում ենք։ Ու այդ մենք ունենք միլիոնավոր մեթոդներ, որ դուր գանք կանանց, ու դրանցից ամենահայտնիներից մեկը էդի բարակն է։ Չգիտեք, հիմա բացատրեմ, բոլորդ է գիտեք, էդի գիտեք որն է, չէ, այդ բարակը չի մի խնդրեմ։ Էդի գիտեք որն է, երբ որ Բրյուսովի դիմաց կանգնածա -20-ին շատ բարակ հագած մի հատ տղա։ Որ սենց բարակ կոժով, բարակ սարոշկով, բարակ շալվարով, բարակ ոտերով, բարակ սիգարետով, սենց բարակ թոքերով սենց կայնած ծխում է, որ այս սենց ծխում է։ Բա որ սենց ծխում է, որ այսքան մասը գոնե տաքան է, այսպես ծխում է։ Բա որ ընկերներով են կայնացնում, ոնց որ իռլանդական չիչոտկի ամույթ են, որ սենց կայնացած, սենց բրսել դեմ այսպես կայնացած։ Էդ ինչ գրավելու ձևը աղջկան բարակ է, էդ ինչ գրավելու ձևը։ Իմիջելուց ամեն բարակ չի, որ լավ բան, հա։ Բայց իսկականից պոնչը խնդած։ Էդ ինչ գրավելու ձևը, եթե բարակ հակած տղեն ձմերվա ծրտին տենց գրավի չախի հակառակը չկա, հաստը, հուլիսի կեսին, հաստ փափախով, դուբլոնկով, սապոկներով, սիգարով Բրյուսովի դեմս այս քրտնած այսեն, գիտեք չի չկա, որովհետև հուլիսի կեսին դաս չկա, երիքա լինի այդ տղերքը մի անգամից կհավաքվեն այդտեղ, բայց իրականում ես գիտեմ, թե ինչ են տղերքը բարակ հակնում, գիտեմ պատճառը, որովհետև երբ որ տղեն հակած է բարակ, աղջկա մոտ տպավորություն է, որ այդ տղեն ավտոյով է։ Են որ սենց մի պա իչել է Բրյուսովի դեմը ծխում է, ենքան որ, էլի եմ, բայց ոչ մեկ չգիտի, որ Ռասիայի մետրոից վազելով եկել է։ Ու այդ նույն տղերքի շարքին են պատկանում, են տղերքը, որ անձրևին զոնցիկ չեն պահում, որտև էլի առանց զոնցիկ տպավորություն է, որ ինքը ավտոյով է, բայց շատ թաց ես, բրատ, շատ։ Ու են որ ինքը վերջանում է Բրյուսովի դասը ու վազելով, լղկվելով գնում է էլի Ռասիայի մետրո։ Են որ մտնում է վագոնի մեջ, ժողովուրդը նայում են ասում են, արա այս մաշտով տղեն խի ասես լղկված։ Բայց լավ, կատակը մի կողմ ես իրականում գիտեմ, ինչի ենք մենք տղերքս հագնում միշտ բարակ, որտև մենք չենք մրսում։ Աղջիկներն են մրսում, մենք մրսսնում ենք։ Դե լավ, կատակ եմ անում, աղջիկներն էլ են մրսսնում, լավ։ Պրոստը լիքը մարդ էր հավաքված, ասի մի օր մենք մենոցով կլինենք գազը։ Իրականում լուրջ եմ ասում շատ մեթոդներ կան, բայց այս մեթոդները լինում են դեպքեր, որ ընդհանրապես մեզ տղեկից չեն օգնում, որովհետև երբեմն կան աղջիկներ, ում հերիք չի, որ տղեն տպավորություն է ստեղծում, որ ինքը ավտոյով է, իրան պետք է իսկականից ավտոյով լինի տղեն։ Դրա համար տղերքը մեկ-մեկ սկսում են փնտրել հասանելի աղջիկներին։ Ինձ թվում է շատ տղերքի մոտ ծանոթ է այս իրավիճակը, երբ որ մտնում են Facebook տղերքը, սպասում են միամիտ տենում են, մի հատ ինչ-որ 18+ ստատուս լինի, որ նկար կամ իրանական մի հատ ինչ-որ բան, ու մտնում են լայքասների մեջ նայում են տենան աղջիկ կա մեջը,
Ne amaçım xնդան։ Հա, եղել է, սաղիդ մոտ է եղել է։ Մենք որ մի հատ աղջիկ գտնում մի անգամից բարև գեղեցկուի գնա։ Իրականում ես խոսում եմ կանանց ու տղամարդկանց տարբերությունների մասին մեր ակումբում ու դրանք միլիոնավոր են։ Կա հավերժ պայքար, ով ումա իշխելու, կանայք թե տղամարդիկ, ով ումա իշխելու։ Հիմա դալիճում մեկը կասի ախպեր դե տղամարդիկ։ Սուտ խորտ ես բարձր մի ասա, հետո տուն ես գնալու։ Որովհետև տենց չի։ Տղամարդիկ տպավորություն են ստեղծում, որ իշխում են կանանց։ Ոնց է, օրինակ, երբ որ կինը ուզում է գնա ընկերուհիների հետ տեղ, ասում է ես գնում եմ ընկերուհիներիս տեղ, երբ որ տղամարդը ամուսինը չի ուզում, ինչ է ասում։ Ասում է չես եթալու։ Պտի չեթաս, չես գնալու։ Ու ինչ է հետոլում։ Հետոլում է մի հատ մեծ կռիվ, որպես կանոն կինը սկսում է լացել, սկսում է պատմել, որ իր կյանքի լավագույն տարիները անցկացեց այս բռի վրա։ Ուսանող վաղտ այնքան ուզողներ կային, լիքը ուզողներ կային։ Հետո տղամարդը որ փապկում է, ինչ ես ասում, անիմաստ տեքստեր են իրար ասում, փապկում ասում է դե լավ, դե գնա ընկերուհու մոտ, գնա ընկերուհիների մոտ։ Տպավորություն է ստեղծում, որ տղամարդը գոռաց, գորգռաց, իշխեց, բայց դուք տակից տեսաք ով իշխեց իրականում։ Ու նույնն էլ հակառակը ընդհանրապես, երբ որ տղամարդն է ուզում գնա ընկերների հետ տեղ, ինչ է լինում, գալիս է, ասում է, կյանքս ես այսօր ուզում եմ գնամ ընկերներիս հետ ֆուտբոլ նայելու։ Կինը չի ասում չէ, եթե չի ուզում, չէ, այդքան մտածում ենք, միանգամից չի ասում չէ, ասում է, դե եթե մտածում ես, որ պետք է այսօր ժամին ինձ մենակ թողես տունը, գնա։ Երեխեն տունը մենակ, եթե ուզում ես ինձ երեխուն սաղից գիշերվա միլիոնին մենակ թողես, գնա, ու առրահատ է տղամարդը կգնա, առրահատ։ Դաժե եթե ֆուտբոլի թիմի տրիներն է, մեկը չի կարող։ Մեզ տղեկից թվում է, որ երբ որ մենք գոռում ենք, իշխում ենք, օրինակ երբ որ կինը ինչ-որ մի բան չի ուզում անի, մենք գոռում ենք, դե մի արա էտի, մի արա։ Որ շարունակում անել մեր տոնը բարձրանում, դե մի արա, հասնում է եսին ու գոռում է, բան չի փոխվում, հակառակը կանանց մոտ է։ Երբ որ տղամարդը մի բան է անում ու կինը ուզում է որ տես չանի, չի գոռում ինքը, ինչ է ասում, ասում է մի արա էտի։ Բերանը փակ այդքան ավելի ազդեցիկ աշկերը դուս է գալի, բայց բերանից բար դուս չի գալի խոսում որ կողքից լսում ես ասում ես որ ես ինչ է տենաս խոսում, բայց իր ամուսինը բար առ բար հատարած սաղ հասկանում է ինչ պետք է չանի։ Նենց որ տղերք ջան, մի գոռացեք, այսքան ժամանակ ոչ մի տղամարդ գոռալով իր նպատակին չի ասել, ոչ մի տղամարդ։ Եղել է մի տղամարդ, ով գոռալով հասավ իր նպատակին, պարոն վարչապետ, հարգանքներս։ Շնորհակալություն, այսօրվա համար այսքանը, ձեզ թույն երեկո Women's Club-ի համար ապետ։ Բարձր ծափարին Գրիգին, շնորհակալություն, մեզ լավ տրամադրություն պարգևելու համար, մեզ լավ տրամադրության բարձունքում պահելու համար, իսկ մեր հաղորդումը շարունակվում է, ինչպես է տրամադրությունը մեր հյուրերի։ Ընտիկ։ Լավ, ես ներկայացնեմ հաջորդ համարը, հետո… Կներկայացնես, բա ինչ կանես։ Ինչ է եղել։ Խնդիր կա կուլիսներում։ Էլի։ Հա։ Ինչ է եղել։ Ուրեմն մեր գոռի հետ կապված մի հատ վատ հոդված են գրել։ Լուրջ։ Հա, շատ վատ հոդված են գրել։ Հետո։ Հիմա պատկերացնում ես էլ ինչ վիճակ, ասեն սաղովի հավաքվել են գոռի սենց գլխին։ Ու ղժում են ինչ։ Դրա համար Կարջան առաջարկում եմ մի քիչ ժարի տանես։ Ես Երևանում մենակ ապրող ուսանող եմ, ինչ եմ որ ժարի տանեմ, Գրիգ ջան, դրա ժամանակն անցել է։ Բայց եղել ես, չէ։ Եղել է, ոնց չեղնել ինչքան, բայց ես առաջարկում եմ միասին ժարի տանենք։ Ես առաջարկում եմ դալիճի հետ ժարի տանենք։ Ժարի տանենք, ժողովուրդ։ Իհարկե։ Վարև ձեզ, այսօր սենց, դե մենք ամեն անգամ տարբեր մարդկանց հետ ենք շփվում։ Տեսնենք։ Ես էսա իմ գործը։ Կարող ենք միկրոֆոնը տրամադրել։ Ես էդ եմ անում ստե։ Ահա։ Մերսի Գրիգ ջան։
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեզ միշտ հետաքրքրում է թե ովքեր են մեզ մոտ նստում առաջին մեր շարքում ամենաթանկանոց տեղերում, լսում ենք ձեզ։ Ձեր անունը, ազգանունը եւ ինչով եք զբաղվում։ Եվ ոնց եք հայտնվել Women's Club։ Խաղմաս չի հանգի։ Ելենա Պետրոսյան, Goodies Burger House-ի տնօրեն։ Մեր մոտ պատահական մարդիկ չեն նստում։ Ինչի տնօրեն։ Goodies Burger House-ը։ Չէ, ինչի տնօրեն։ Ինչի հենց տնօրեն։ Goodies Burger House կազմակերպության տնօրեն։ Լսում ենք, Ելենա ջան, լսում ենք։ Goodies Burger House։ Այո։ Goodies Burger House-ը դա հունական ընկերություն է, որը ունի իր արագ սննդի կետերը ամբողջ աշխարհով մեկ։ Մենք մտնում ենք ամբողջ աշխարհի մեջ։ Այո։ Վերջապես, այո։ Հայաստանում սկսեցինք մտնել ամբողջ աշխարհի մեջ։ Բայց շնորհույթ է, որովհետև ես չէի լսել։ Այո, ամբողջ աշխարհով մեկ ունի իր արագ։ Հայաստանում չէի լսել։ Հայաստանում։ Տանզանիայում լսել էր մի քանի անգամ։ Հայաստանում։ Արդեն Հայաստանում, Երևանում, Հյուսիսային 18 հասցեով եւ Երևան Mall Food Court։ Շատ լավ։ Երբ եք բացվել։ Ամսի 26-ին։ Հունվարի։ Հունվարի 26-ին մեր օֆիցիալ բացումներ, այո։ Իսկ ինչով է տարբերվում ձեր Burger House-ը մնացած Burger House-ներից։ Իր որակով։ Բարձրակարգ որակի սնունդ ենք մատուցում։ Բազմաթիվ բուրգերներ ունենք, հանգուսի 100%-անոց մսից պատրաստված բուրգերները։ Մարդիկ սովածանում գնում են դա լիճից։ Ունենք սենդվիչներ, ունենք պաստաներ, ունենք աղցաններ, ունենք հատուկ երեխաների համար ճաշացանկ եւ բազմաթիվ անակնկալներ։ Օ, ինձ է հետաքրքրեց, կներեք։ Որովհետև մարդիկ էլ հիմա նայում են, հա։ Երեխաների համար ճաշացանկը խնդրում եմ բացեք փակագծերը։ Մենյու ունեք, մենյու կա ձեզ հետ հիմա։ Երեխաների համար ինչպիսի բուրգերներ կան։ Անգուսի մսից, բնական անգուսի մսից պատրաստված բուրգերներ, նաև հավի ֆիլեյով։ Մաննի կաշայով բուրգերներ կան։ Դեռ ոչ, բայց կմտածենք։ Մաննի կաշա։ Դեռ ոչ։ Չկա։ Կամ գազավորված կաթ, բան, ինչ է։ Լավ միտք է, կմտածենք։ Լցնովի կաթ մի հատ ինձ։ Լավ, իսկ ձեր հումքը տեղական է թե։ Ոչ, ոչ, ամբողջ սնունդը մենք ստանում ենք Հունաստանից։ Հա, Հունաստանը կպած է այստեղ։ Ոտով գնանք։ Եվ Հունաստանից եք ստանում, բայց այսինքն այդ հումքը մինչև հասնում է Երևան, ինքը մշակվում է հետո թե ինչ որ հենց ոնց որ գալիս է։ Չէ, ինքը սառեցված է գալիս եւ պահպանում է իր որակը։ Եվ այստեղ մենք արդեն պատրաստում ենք։ Fast food, իրականում շատ լավ է որակով fast food լինելը, որովհետև մեկ-մեկ կամ բաձեմ կաներում fast food-ներ, որ fast food է։ Լրի։ Fast food։ Ես սիրում եմ։ Ինչ դու պատվիրում ես, հա դու։ Էս մի մենյուն, հա։ Մի հատ, հա։ Բա մենք երկուսով եկել ենք ձեր մոտ։ Ներկապային, այո, մենք սիրով կսպասենք մեզ մոտ։ Վալենտինա, սիրար զույգ ենք, մի հատ եմ վերել։ Տարինայինք իրար, բայց ես այդ կոնսերտ դրան եմ։ Տենց սիրար զույգ ենք եմ որ։ Ելենա ջան, լավ, ովքեր են ձեզ հետ նստած։ Մեր խոհարարը, Արենը։ Թափա Արեն, խոհարարին։ Արեն, հետաքրքիր է հիմա ով է Goodies-ում սարքում։ Մյուս խոհարարները։ Մյուս խոհարարները, ասացանք։ Եվ մեծ թիմ ունենք։ Շատ լավ, էլ ովքեր են։ Մեր մենեջերները։ Անդրանիկը եւ Արշակը։ Շատ հաճելի է։ Շատ հաճելի է։ Իսկ առաքում ունեք։ Շուտով կունենանք առաքում անպայման։ Շատ լավ։ Էլ ինչով է տարբերվում Goodies Burger House-ը։ Օրինակ սպասարկումը ինչ ձև է ձեզ մոտ։ Մեզ մոտ բացրակա սպասարկում է։ Չէ, ինքնասպասարկում։ Ինքնասպասարկում է եւ նաեւ մատուցողներով, մատուցողներով։ Ոչ միայն ինքնասպասարկում։ Fast food-ում որ վերցնում ես ուտելիքը, հետո չես տանում թափես։ Ձեր մոտ էլ ես թարախ դեմքերով նայում, չկա այդ։ Մեզ մոտ մենք ենք թափում դա։ Օ, ես կգամ։ Համեցեք։ Ես կգամ։ Ես նման ես էլ կգամ ու մեզ նման շատերը կգան։ Մեր ծափարությունները ձեզ։ Շնորհակալություն։ Անդրադառնանք Արենին։ Անդրադառնանք։ Բեմ հրավիրենք Արենին։ Բեմ հրավիրենք։ Անսպասելի էր։ Արի թող բոլորը տեսնեն ինչպիսի խոհարարներ ունենք մենք։ Մյուս խոհարարները իմ աշխատում են դու Այսպիսի խոհարարներ ունենք մենք։ Բարև Արեն ջան։ Արեն ջան։ Արեն ջան, ես միկրոֆոն փոխանցեմ։ Իհարկե։
Կարելի է, խնդրում եմ։ Ահա։ Լավ։ Պատկերացնում ես թե էսի շահորմա է, մի հատ բուրգերա։ Չէ, Արեն ջան, շատ հեշտ փոքրիկ խաղ խաղանք, հա, միասին։ Մի լարվի։ Չէ, միկրոֆոնով երկու բան ասա։ Մի երկու բան ասա, Չարենց ջան, լավ էլի, այդ ասի։ Չարենց ջան, լավ էլի։ Ծափարենք։ Տեսնենք Արեն ջան, որքանով ես դու ծանոթ ձեր մենյուին։ Փորձենք։ Ես հիմա բաղադրատոմս կկարդամ, ինչ որ բաղադրատոմս, դու նախ կասես դա որ բուրգերներ, հետո կասես ես ինչ եմ ինձնից ավելացրել այդտեղ որն էր սխալ կոմպոնենտը։ Հիմա ես կարդում եմ բաղադրատոմս։ Ես ինչն եմ ասելու սկզբից։ Դու ասում ես ինչն է ավելացրել Չարենցը ու իրականում չկա էդի բուրգերի մեջ։ Ձեր բուրգերի մեջ գոյություն չունի։ Ես ինչ ուզեմ ասելու եմ։ Մեկ էլ անուն է ցանկալի կլինի, որ ասես, բայց գինը չէ։ Գինը չեմ ասելու։ Գնաց։ Ուրեմն բեկոն, էդամ պանիր, լոլիկ, հազար, չեչիլ պանիր, մայոնեզ, մայոնեզա մանանեխային սոուս։ Բի բեկոն, չկար չեչիլ պանիրը։ Հա։ Դու ավելացեցի չեչիլ պանիրը։ Ես տենց եմ սիրում։ Ինչ էր անունը։ Բիֆ բեկոն։ Բիֆ բեկոնը չեչիլ պանիրով Չարենցի։ Հիմա ես պետք ասեմ։ Մի բան էլ դուք։ Լավ։ Ահա, ուրեմն։ Տենց լիքը համով բաներ կա, ես նայեցի շատ արագ։ Մարինացված վարունգ, կետչուպ, պանիր, լոլիկ, 1000 սոխ, դրեսինգ սոուս, հեծանիվ։ Իմ ֆանտազիան մի քիչ։ Այ դրեսինգ սոուսը չկա հաստատ։ Դե, տեսնեմ։ Հեծանիվը չկար։ Սա հեծանիվով բուրգեր, ոնց չէ։ Նորություն մտցրեցիր մեր մենյուի մեջ։ Լավ, դե ասա որն էր։ Դա գրինն է, դրեսինգ սոուսով։ Չէ, հաստատ։ Պահեք գործի, հաստատ հասկանում եմ, ծափարենք Արենին, ուզում ես շարունակել։ Հա, մի հատ վերջինն էլ ասեմ։ Մի հատ է վերջինը թո ասի։ Ամենահեշտը։ Ֆրիմրի։ Դա մեր ֆրիմրին է։ Ինչն է։ Ֆրիմրի։ Հա, ունեք։ Չէ, ֆրիմրի ասում եմ։ Ֆրի չունենք, ֆրի ունենք։ Մրի չունեք։ Հիմա ես ինչն էի ավելացրել։ Մրին։ Մեր ծափարությունները Արենին եւ մեր ծափարությունները Գուջիս բուրգեր հաուսին համեցեք համտեսելու, շնորհակալություն եւ տնօրեն Ելենա Պետրոսյանին մեր ծափարությունները։ Մենք կայցելենք նամանավանդ, որ մեր ակումբում կա երիտասարդով մեծ հաճույքով կայցելի ձեզ մոտ, գորը։ Ես մեկ անգամ Գուջիս բուրգեր հաուս ձեր բարձր ծափարությունները, իսկ ձեզ հետ, ես ինչա, հոլեչու ձեզ է եկավ։ Ես էլ զարմացել ես։ Զարմանալ ոնց ես նեղացել է ես զարմացել։ Սա ինչ է։ Սա ինչ է։ Մենք չենք կամ կարդանք էլի։ Ես մենակ նայում ենք, հա։ Դա զեղչի քարտ է, 10% զեղչի քարտ է մեկ այցելության համար։ Հիմի մենք ունենք երկու անակնկալներ։ 10%-ից թանկ է, ինչի մեկ այցելության համար։ Այդքան տանջվել եք, իրոք ինչ որակով քարտ է։ Մենք հնարավորություն ենք տալիս բոլորին գալ եւ փորձել մեր բուրգերները 10% զեղչով։ Ինչ քանակի գնումներ պետք է անենք, որ այս 10%-ը, Ինչ քանակի գնումներ, որ ցանկանանք։ Ջուր ուզենանք ու մի այս 10% անիմաց գործ։ Դա ձեր ցանկությունն է։ Հասկացա։ Ունտիր։ Ինչ անենք։ Ես իմը կտամ քեզ, դու կունենաս 20% կլինի տենց։ Ես այս երկուսը կտամ, գիտեք թե ում ու կլինի շատ երջանիկ։ Գուջիս բուրգեր հաուս։ Գուջիս բուրգեր հաուս, շնորհակալություն։ Իսկ բեմում ժարիտ էին անում Չարենցը։ Եվ իհարկե Գրիգը ձեր ծափարությունները Գրիգին։ Լուիզա, դու ինչ ես ավելի շատ սիրում, երբ դու ես անակնկալ մատուցում, թե երբ քեզ են անակնկալ մատուցում։ Անկեղծ ասած ես սիրում եմ նայել, թե ինչպես են մարդիկ իրար անակնկալներ մատուցում։ Դե ինչ, հիանալի է, դու հենց հիմա ունես այդ հնարավորությունը, պատկերացրեք իրավիճակ, երբ կինը պատրաստել է ռոմանտիկ անակնկալ ամուսնու համար։ Всё, Քսյուշ, ամեն ինչ պատրաստել եմ, հա։ Ընթրիքը պատրաստել եմ, մոմերը վառել եմ, ձողը տանգել եմ, պարը պատրաստել եմ։ Իսկ պատրոն տաշըտ կապել ես։ Այսինքն, վայ, դու նոր այդ երգը չէիր երգում։ Աղջիկ ջան, կատակելու ժամանակը չի, հա, ամեն ինչ շատ լուրջ է։ Իմ ու ամուսնուս ինտիմ կյանքը նմանվում է Տիտանիկի։ Խորտակվում է։
Չէ, ուղղակի այդ երաժշտության տակ պարկում ենք, աչքներս փակում ենք ու ոչ մի բան տեղի չի ունենում։ Ուֆ, դե տենց որ վերցնես իմ մոտ էլ Ռոբինզոն Կրուզո կինոն է։ Մենակ մի հատ ուրբաթ է ամբողջ տարվա մեջ։ Լավ, ոնց որ եկավ։ Կյանքս իրավիճակը միանգամից կվերցնես ձեռքերիդ մեջ, լսում ես։ Բայց սպասի մի հատ տեսնեմ իրավիճակը ոնց է նոր։ Լավ, առավոտ ամեն ինչ պատմելու եմ քեզ։ Ոյ։ Էնում դինոզավրն է եկել։ Կանեք շամպես օգնած եմ շնից ծնված ելնեմ։ Սենց բաներ մի արա շանորը գցեմ շունը ձերից էտ հաշի վեկալեր։ Շին արար տղա եմ շնանալու վաղտես կթե։ Բայց նովելի մրդո։ Ես ինչ մոմենտ է։ Մի հատ հիշի այսօր ինչ օր է։ Հələ սպաս, լույսերն անջատածը մոմեն վարածա, արա կոմունյալներն եմ մորացեմ ուծեմ, լավ, վաղ կմուծեմ, բա այսօր հաց ուտելու ենք? Իհարկե ուտելու ենք, հեսա։ Կնիկ ես կեզ ասում եմ հաց ուտելու ենք? Ախր այսօր փետրվարի 14-ն է, իհարկե ուտելու ենք, հեսա։ Հաց չի։ Հաց չի, իշն է հաց, ես որ ասում եմ հաց նկատի ունեմ ժարիտ։ Լավ այսօրով էլ ժարիտ։ Թե չէ այսօր ինչ օր է։ Այսօր փետրվարի 14-ն է, Սուրբ Վալենտինի տոնն է, բոլոր սիրահարների տոնը։ Այելի սիրահարների տոնն է։ Ոչ թե ոչխար ուտելիքների։ Լավ, գոնե մի հատ տիրամիսուն կեր։ Մագա, ասենք որ ես ՏՌՖՍ-ի տեղ է։ Ըլներ մի հատ ժարիտ։ Ասենք թե օրինակի համար թթու։ Այս շամպանի տեղը ասենք թե ելներ են թանկանոց 800 դրամանոց արաղներից։ Այս մոմերի տեղը լիմոնատ։ Այդա կլիներ մարկային տոն։ Ափսոս որ այդենց չի։ Լավ, գոնե մի հատ փորձի էլի։ Արա, բայց մի տեսակ թղթի համ է գալի է։ Մոքեք, որովհետև սալֆետկան կերար։ Իսա։ Արա, սալֆետկան ավելի համով էր։ Արա, դե ես ինձ ոնց երջանիկ չհամարեմ։ Առավոտը ժամը 8-ից պախած եմ անում, արևի տակ հլզվում եմ, գալիս եմ տուն, սալֆետկա եմ ուտում։ Ինձ նուդալսի։ Կյանքս ես չարչարվել եմ, աշխարհի ամենանուրբ մսով քո համար կոմիլֆո եմ պատրաստել։ Արա, ես 8 ժամ պախատան եմ, որ գամ ֆուֆլոտաս։ Այսօր մինակ 8 ժամ, պերֆեր մատերով եմ դրդրծրել։ Մեր չտեսա այդ պերֆորատորով ինձ էլ դրդրծնես։ Արա, մագա ինչ ես խոսում։ Ասում եմ, առավոտից իրիկուն ասվալտ ես փռում։ Իսկ ես ուզում եմ, որ ինձ փռես, վրայովս անցնես, կատոկես ինձ, կատոկ ինձ մրդո, կատոկ ինձ էլի, կատոկի մրդո։ Լավ էլի։ Արա, ես կեզ միջև կատոկ եմ, կուբուրով պտի գրեյդերը անցնի։ Հետո բիտումը լծեն։ Նոր ես սեց հավասար կատոկելով գամ։ Ու աղբորպես էտ ասվալտից մի խոսա, տեղից է ներվայնացած եմ։ Ինչ ես ներվայնացած։ Արա ես իմիշ թազա կամպայնայա տենդերը շայեմ։
Իրանք են սրանից հետո ասֆալտ փռելու։ Այնքան ես անելու իմ տենդերն էլ ուրիշը շահի։ Ուրիշ ինձ փռի։ Արա դու շատ ես, հա, լգստվում ոնց որ, հա։ Ֆելոք մնա քանի ոտը տենդերից չեմ փոկել։ Էս ինչ տրեբայա։ Ուզում եմ պարեմ քո համար։ Բա էս ինչ տրեբայա։ Ասում եմ ուզում եմ պարեմ քո համար։ Մերկապար։ Էդ ինչա։ Դե որ ձողի վրա պարում են, դեց հայտնի պարուհի կա, Վարդան։ Ինչ Վարդան։ Մեր Վարդան, է։ Այնի մերկապար չի, մերկապար կա։ Այնի մայք են հանıma, պարկը կծմա ուսին ու յալլա պախադի։ Մերկապար կա։ Այ։ Կյանքս ենքան ես շինարարությամբ զբաղվել, դարձել ես շեբեն։ Կեզ պետքա թուլանալ, ազատվել հոգսերից, ուտես, տեքնիկըտ քո համար ինչա պատրաստել, բռնվի։ Բացի, բացի, աղջի դուրը բացի։ Ոմ բոշոր։ Բալեր քուր ջան, Արա էլում գերագույն մարդու օջախ եմ մտնում։ Արա էլիս մեծատալով մարդու օջախ եմ մտնում։ Արա ես քո ալքայա վայել կյանքին մերնեմ։ Բայրոր մամիկյոն ջան։ Հազար դալի։ Ալա դե քո օջախն ուրիշ այլի մերնեմ քեզ։ Ալա երբ մտնում եմ քո օջախ, սեղանդ լելեցած է։ Հույրասիրվի, մամիկոն ջան։ Շնորհակալ եմ, ցավը տալեմ, շնորհակալ եմ։ Արա մելեմ քեզ, դու կնկա ձերը համով այլ օզորով։ Խիմենակ ձեր, է։ Արա բաճը հեմինի նման, մելեմ քեզ։ Արա այն օրը նստած տելևիզոր եմ, նա։ Արա տենամ տելևիզորի մեջ պաշպչվում են։ Արա ֆալամ տենամ կլիկես նայեմ, արա նացես տվի բերալ մենա ջարդի չուրարի։ Արա սիմ կլիկը չի կարա տելևիզորի մեջ պաչպչոցի նայ քուրս։ Արա ես ինչ տրբայա։ Ախպեր էտի բարա, արա գազի տրեպեն է էտի։ Էսի չոր էր։ Արա հա։ Գազի տրեպենա։ Արա ճիշտ է, տրեպեն բդի պատելի տակով անցնի, մերնեմ քեզ որ օջախը ջերմացնի, էլի ցավը տալի։ Ասեմ քեզ էս էլ հնես ջերմացնում է։ Էնա տելում եմ ոնց է ջերմացնում, կնիկը համվել է։ Մագա, հələ գնա խմելու բան բեր։ Օղի բերեմ։ Օղի։ Չէ, ռաստվարից էլ բեր, որ կանանք մարսենք։ Ալա մերնեմ քեզ, քանի կնիկդ գնաց մի հատ հալցով եմ եկել։ Մի հատ գործ կա, չգիտեմ ինչ կասես։ Հələ ինչ է, լասա։ Արա ախպեր, փողը լիքն է։ Կանկուլենցիա բացարձակ չկա ախպեր։ Արա հենց սկսում եմ, դառնում եմ մոնոպոլիստ։ Մամիկյոն ջան, էդ ինչ գործ է, որ տես գովում ես, լասա։ Արա մերնեմ քեզ, ասելը չեմ կալ ասեմ, բայց կալամ ցույց տամ։ Դավայ։ Արա կակլաս հենց ես տելուբի վրա ցույց կտամ, մերնեմ քեզ։ Արմատուրի գործ է։ Արա համար էլի նման է իրան ախպեր։ Ես տելուբ եմ վերցնում եմ ձեռներիդ մեջ ու գնաց բլադ։ Լավ, նա բլադ։ Արա ես տելուբ եմ զոն։ Յա, ասում եմ։ Ուրեմն, ես մարդուս պերպարատորը դու ես գողացել։ Accessorize խանութ սրահներին։ Շնորհակալություն New Yorker խանութների ցանցին համագործակցության համար։ Շնորհակալություն Beauty Fabric ընկերությանը մեր աղջիկների այս գեղեցիկ դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Meline գեղեցկության սրահին մեր աղջիկների շքեղ սաներվածքները ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Անդադար կարելի նայել 3 բանի։ Թե ինչպես ենք մենք վարում Women's Club-ը եւ էլ ինչ որ երկու ու անիմաստ բանի։
Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, հուսով եմ, որ տրամադրության այս չափաբաժինը կբավականացնի մինչ մեր մյուս հանդիպումը։ Իսկ մեր մյուս հանդիպումը կկայանա Շանթի եթերում ժամը 21:00-ին մյուս շաբաթ օրը։